Ելենա Արշակյանի նոր հեռուստասերիալը «Ուրիշի ընտանիքը», որը հեռուստադիտողները կտեսնեն ATV-ի եթերում հոկտեմբերի 20-ից, օրեցօր ավելի մեծ ուշադրություն է գրավում։ Սերիալի շուրջ հետաքրքրությունը գնալով աճում է, հատկապես այն բանից հետո, երբ հայտնի դարձավ ևս մեկ շատ սիրելի դերասանի մասնակցությունը։ Խոսքը վերաբերում է երիտասարդ և արդեն սիրված դերասան Վահե Վարդանյանին, ով հանդիսատեսի սրտերը նվաճեց Ելենա Արշակյանի նախորդ նախագծում՝ «Մարիա» սերիալում մարմնավորելով Դավիթին։ Վահե Վարդանյանի կերպարը «Մարիայում» անչափ սիրված էր։ Դավիթն հանդիսատեսի աչքում դարձավ միաժամանակ ուժեղ և խոցելի երիտասարդի խորհրդանիշ, ով սիրո, կորստի և հավատարմության միջով անցնելով դարձավ սերիալի ամենահիշարժան կերպարներից մեկը։ Դերասանի անկեղծ խաղը, հուզական արտահայտչականությունը և բնածին տաղանդը նրան կարճ ժամանակում դարձրեցին հեռուստադիտողի սիրելի։ Շատերը հիշում են, ինչպես էր նա իր դերով հաղորդում բարդ զգացմունքներ առանց ավելորդ դրամատիզմի, իսկ նրա և գլխավոր հերոսուհու հարաբերությունների գիծը դարձավ սերիալի ամենակննարկվող թեմաներից։ Այժմ Վահե Վարդանյանը վերադառնում է Ելենա Արշակյանի նոր նախագծով՝ «Ուրիշի ընտանիքը» սերիալում։ Թե ինչ կերպար է նա մարմնավորելու, այս պահին դեռևս գաղտնի է պահվում, սակայն արդեն իսկ պարզ է, որ նրա ներկայությունը նախագծին ավելացնելու է երիտասարդական շունչ, հոգեբանական խորություն և հուզական լիցք։ Դերասանը հայտնի է իր բազմակողմանիությամբ և հենց այդ պատճառով էլ հեռուստադիտողներն անհամբեր սպասում են տեսնել այս անգամ նա հանդես է գալու դրական, թե բացասական կերպարով։ Արշակյանի նախագծերում Վահեն առանձնանում է իր նուրբ խաղային ձևով, նա կարողանում է կերտել կերպարներ, որոնք ոչ միայն տեսանելի են, այլ ապրում են հանդիսատեսի մտքում։ Նրա մասնակցությունը «Ուրիշի ընտանիքը» սերիալին միանշանակ վկայում է այն մասին, որ նախագիծը լինելու է հզոր դերասանական կազմով, որտեղ յուրաքանչյուր կերպար կունենա իր ծանրակշիռ պատմությունն ու ներքին դրաման։ Հայտնի է, որ «Ուրիշի ընտանիքը» պատմելու է խճճված ճակատագրերի, ընտանեկան գաղտնիքների և իհարկե մարդկային պայքարի մասին։ Սերիալում տեղ են գտնելու նաև բանտային թեմաներ, լարված հարաբերություններ, սիրո և դավաճանության պատմություններ։ Այս ամենի ֆոնին Վահե Վարդանյանի կերպարն անկասկած իր առանձնահատուկ դերն է ունենալու։ Արշակյանի սցենարային ձեռագիրը հուշում է, որ նույնիսկ ամենանեղ իրավիճակում նրա հերոսը կպայքարի իր ճշմարտությունը պաշտպանելու համար։ Նշենք, որ հեռուստասերիալի սցենարիստն, ինչպես միշտ, Անահիտ Մխիթարյանն է, իսկ հեռուստասերիալի պրոդյուսերը՝ Ելենա Արշակյանը։ Հեռուստադիտողները նշում են, որ Վահե Վարդանյանի մասնակցությունը նոր սերիալին ուրախալի լուր է։ Սոցիալական ցանցերում արդեն հայտնվել են մեկնաբանություններ, որտեղ օգտատերերը գրում են. «Դավիթին շատ էինք սիրում, ուրախ ենք, որ Վահեն նորից Ելենա Արշակյանի թիմում է։ Նրա խաղը միշտ անկեղծ է և հուզիչ։ Չենք համբերում տեսնելու՝ ինչ նոր կերպար կստեղծի այս անգամ»։ Ելենա Արշակյանի նախագծերում դերասանների ընտրությունը երբեք պատահական չի լինում։ Ռեժիսոր, պրոդյուսեր Ելենա Արշակյանը միշտ ձգտում է ընտրել այնպիսի մարդկանց, ովքեր կարող են ոչ թե պարզապես խաղալ, այլ ապրել իրենց կերպարի կյանքով, իսկ Վահե Վարդանյանը հենց այդպիսի դերասան է։ Բեմում լիովին ներթափանցում է կերպարի հոգեբանության մեջ՝ յուրաքանչյուր դրվագ դարձնելով իրական։ «Ուրիշի ընտանիքը» սերիալը խոստանում է լինել Արշակյանի ամենալարված և հուզիչ աշխատանքներից մեկը՝ նոր ասելիքով և նոր որակով։ Սերիալում արդեն հաստատվել են նաև Էդգար Իգիթյանի, Ադրինե Աճեմյանի, Անահիտ Կիրակոսյանի, Վահագն Ղազինյանի, Վիկա Շամիրյանի մասնակցությունը և այժմ Վահե Վարդանյանի միանալը նախագիծը դարձնում է իսկապես տպավորիչ դերասանական կազմ ունեցող նախագիծ։ Ակնկալվում է, որ Վահեն այս անգամ կկերտի մի կերպար, որը կփոխի իր ստեղծած դերային պատկերացումների շրջանակը։ Հնարավոր է նա հանդես գա հակասական կերպարով, մի մարդու, որի ներսում բախվում են բարին ու չարը, սերը և վրեժը, հույսը և հիասթափությունը։ Այս ամենը Ելենա Արշակյանի մոտ դառնում է ոչ թե պարզապես պատմություն, այլ հոգեբանական դաշտ, որտեղ ամեն հերոս իր ճակատագրի խորհրդանիշն է։ Այնպես որ հոկտեմբերի 20-ից ATV եթերում «Ուրիշի ընտանիքը» նոր որակ, նոր ասելիք, նոր հնարավորություն դերասանների համար։ Վահե Վարդանյանի վերադարձը հեռուստաէկրան խոստանում է լինել հիշարժան և հուզական մի դերում, որը հաստատ նոր էջ է բացելու նրա կարիերայում։ Այնպես որ չմոռանաք միանալ մեր ալիքին, որպեսզի առաջինը բացահայտեք, թե ինչ է կատարվում հեռուստասերիալներում, ինչ նոր կերպարներ են ավելանում եւ իհարկե ինչ է կատարվում շոու բիզնեսում։ Տեսանյութի մեկնաբանություններ բաժնում էլ գրեք ինչ եք կարծում Վահէ Վարդանյանն ինչ կերպարով է միանալու «Ուրիշի ընտանիքը» հեռուստասերիալի դերասանական կազմում։ Ելենա Արշակյանի «Մարիա» հեռուստասերիալում նա մարմնավորում էր գլխավոր կերպարին Դավիթին եւ այնտեղ նրա խաղընկերը Թամի Սահակյանն էր, ով մարմնավորում էր Մարիային։ Թե ինչպիսի կերպար է լինելու դրական, թե բացասական, կիմանաք շատ շուտով։